Ողջույն բարեկամներ, ուրախ եմ ձեզ տեսնել հայկական խոհանոց ալիքում։ Այսօր միասին պատրաստում ենք հավի կրծքամսով եւ նուշով շատ համեղ տոնական աղցան։ Այս աղցանի բոլոր բաղադրիչները պարզ, մատչելի եւ հասանելի են։ Պատրաստվում է ընդամենը 30 րոպեում եւ նույն չափարակ էլ վերջանում է, քանի որ ստացվում է չափազանց համեղ։ Աղցանը հարուստ է բուսական եւ կենդանական սպիտակուցներով եւ պարունակում է մեծ քանակությամբ կալցիում, քանի որ պատրաստում ենք նուշով։ Պատրաստելու համար մեզ անհրաժեշտ է 2 լիք ճաշի գթալ թթվասեր, 500-ից 600 գրամ հավի կրծքամիս, համեմ, 100 գրամ նուշ, մի քանի ատամիկ սխտոր, մայոնեզ եւ համեմունքներ։ Նախ պատրաստենք թանձրուկը։ 2 ճաշի գթալ թթվասերի եւ մայոնեզի վրա ավելացնում ենք մի փոքր խմելի սունելի, սև պղպեղ, աղ եւ 2-ից 3 ատամիկ սխտոր։ Մի լավ խառնում ենք եւ թանձրուկը պատրաստ է։ Քանի որ հավի կրծքամիսը բավականին չոր է, նախընտրելի է աղցանը պատրաստել թթվասերով եւ մայոնեզով, այդպես այն ավելի համեղ է ստացվում։ Հարգելիներս, եթե առաջին անգամ եք միացել հայկական խոհանոց ալիքին, խնդրում եմ բաժանորդագրվեք եւ սեղմեք զանգակ կոճակը։ Հայկական խոհանոց ալիքում կգտնեք շատ համեղ եւ հետաքրքիր բաղադրատոմսեր։ Հավի մսի վրա լցնում ենք սառը ջուր եւ դնում ենք ցածր կրակի վրա։ Նուշը պետք է կեղևազատել, դրա համար վրան լցնում ենք եռման ջուր եւ թողնում ենք 4-ից 5 րոպե։ Կեղևը այսպես շատ հեշտ առանձնանում է։ Եթե ձեռքի տակ նուշ չկա, այս աղցանը կարող եք պատրաստել վերցնելով ընկույզ կամ դդմի սերմեր։ Հավի միսը 5 րոպե եփելուց հետո թափում ենք ջուրը, լվանում ենք միսը եւ այս անգամ մսի վրա լցնում ենք եռման ջուր, ավելացնում ենք աղ եւ 2 դափնու տերև։ Եփում ենք 30 րոպե մինչև պատրաստ լինելը։ Այս եղանակով պատրաստված հավի կրծքամիսը շատ համեղ է ստացվում եւ դրանով պատրաստված աղցանները ավելորդ համ եւ հոտ չեն ունենում։ Առանջան գործադրելու մաքրում ենք նուշը։ Ցանկության դեպքում նուշը մաքրելուց հետո կարող եք մի փոքր բովել, ապա նոր միայն ավելացնել աղցանի մեջ։ Ես միայն մի քանի հատիկ եմ բովում աղցանը ձևավորելու համար։ Շատ չենք մարացնում, այնպես որ աղցանի մեջ այն տեսանելի լինի։ Թարմության նրբերանգներ հաղորդելու համար մանր կտրատում ենք մի փոքր փունջ համեմ։ Թանկագիններս իմ ալիքում տոնական աղցանների մի շարք հրաշալի բաղադրատոմսեր կան, դրանցից մի քանիսի հղումը կթողնեմ նկարագրությունների բաժնում։ Մինչ բաղադրիչները նախապատրաստեցինք, այդ ընթացքում միսը եփվեց։ Թողնում ենք սառչի եւ այսպես ձեռքերով բաժանում ենք մանրաթելերի։ Եթե ժամանակ չունեք, ապա միսը կարող եք մանրացնել օգտագործելով հարիչ, սակայն այդ դեպքում միսը շատ է քրքրվում։ Ես նախընտրում եմ մի փոքր ժամանակ տրամադրել, որպեսզի աղցանը ունենա նաեւ գեղեցիկ ախորժելի տեսք։ Ինչ աղցաններ եք նախընտրում պատրաստել ամանորին, շատ հետաքրքիր է, գրեք մեկնաբանություններում։ Բոլոր բաղադրիչները լցնում ենք համապատասխան աղցանամանի մեջ, վրան ավելացնում ենք մեր պատրաստած թանձրուկը։ Ինչպես տեսնում եք, ամենապարզ հասանելի բաղադրիչներով կարելի է ստանալ ամենահամեղ աղցանը։ Թանձրուկը ավելացնելուց հետո աղցանը մի լավ խառնում ենք, որպեսզի համերը միախառնվեն։ Սառնարանում պահելու դեպքում այս աղցանի պիտանելիության ժամկետը 2-ից 3 օր է, սակայն այնքան համեղ է ստացվում, որ հաշվաժամերի ընթացքում վերջանում է։ Աղցանին գեղեցիկ տեսք, մի փոքր խրխրթանություն հաղորդելու համար բովում ենք նուշը, մանրացնում ենք եւ ավելացնում ենք մատուցելիս։ Բարի ախորժակ։ Նուշը յուրահատուկ համ եւ առանձնահատկություն է հաղորդում այս աղցանին։ Խորհուրդ կտամ պատրաստել հենց այս եղանակով, առանց որևէ բաղադրիչ փոփոխելու, քանի որ շատ համեղ է ստացվում։ Դե սիրելիներս, այսօր էլ հավի կրծքամսով եւ նուշով պատրաստվող շատ համեղ վիտամիններով եւ համերով հագեցած նման աղցանի բաղադրատոմս։ Դուք էլ փորձեք պատրաստել այս տարբերակով, սնվեք առողջ եւ եղեք օրհնված։ Բոլորիդ մաղթում եմ ուրախ տոներ։